Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Աշխարհասփյուռ հայությունը ներկայումս ապրում է մեր ազգի հազարամյա պատմության ամենաշրջադարձային պահերից մեկը։ Այն նպատակները, որոնց ազգովի ձգտում ենք մայր հայրենիքի բացալի անկախացումից հետո, սասանված են այսօր։ Մենք պարտվեցինք մեզ պարտադրված պատերազմում, ինչպես ռազմիդաշտում, այնպես էլ դիվանագիտական եւ միջազգային հանրային հարթակներում։ Կրկին ցավակցում եմ զոհվածների ընտանիքներին ու հարազատներին, իսկ վիրավորներին մաղթում եմ շուտապույտ ապաքինում։ Մենք զավակներն ենք ցեղասպանությունը վերապրած եւ հաղթարար ժողովրդի։ Կարելի է պարտվել ճակատամարտը, բայց անթույլատրելի է պարտվել որպես ազգ։ Սեփական ձեռքերով վառած տունը եւ կորցրած հայրենիքը կարելի է վերականգնել միայն մի ձևով՝ վերագտնելով մեր հաղթանակը եւ կառուցելով այն պետությունը, որով բոլորս իրապես հպարտ կլինենք։ Եվ մենք դա վստահաբար կարող ենք անել՝ ստապ գնահատելով իրավիճակը, դասեր քաղելով թույլ տված սխալներից եւ համախմբված լծվելով ազգային վերածնունդին։ Ինչպիսին է լինեն անցյալի վերաբերյալ մեր գնահատականների տարբերությունները, ակնհայտ է, որ հայտնվել ենք աննախադեպ խնդիրների առջև։ Արցախը ծանր վիրավոր է։ Ունենք ալեկոծված հասարակություն, վիրավոր տնտեսությունը ծանրաբեռնված է սոցիալական վիթխարի խնդիրներով, Արցախից Հայաստան տեղափոխվածների մեծ հոսքի արդյունքում առկա է մարդասիրական աղետ։ Չափազանց բարդ է նաև համաճարակով պայմանավորված իրավիճակը։ Ի վերջո խոսված է հայի ոգին աշխարհի ցանկացած անկյունում, եւ այսօր մեր երկիրն այլևս այն երկիրը չէ, որ ունեինք սեպտեմբերի 26-ին, եւ նույնիսկ այն չէ, ինչ ունեինք նոյեմբերի 8-ին։ Եվ մենք չենք կարող անտեսել այս իրականությունը եւ շարունակել ապրել սովորական կյանքով։ Վերջին մի քանի օրերի ընթացքում պահի հրամայականին համահունչ քաղաքական խորհրդակցություններ եւ մի քանի տասնյակ հանդիպումներ են ունեցել խորհրդարանական եւ արտախորհրդարանական ուժերի, հասարակական տարբեր կազմակերպությունների ու անհատների հետ։ Հեռախոսազրույցներ եմ ունեցել Սփյուռքի տարբեր կառույցների եւ մեր հայրենակիցների հետ։ Հանդիպան մասնակիցների բացարձակ մեծամասնությունը համակարծիք են մեկ հարցում՝ սահմանադրության համապատասխան վարչապետի հրաժարականը կամ պաշտոնավարման դադարեցումը եւ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ակնհայտ է, որ չնայած պատերազմի դադարեցմանը, Արցախի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունը եւ ողջ հայ ժողովուրդը թևակողում են նոր փորձությունների շրջանում, որում յուրաքանչյուր սխալ կարող է աղետալի հետևանքներ ունենալ։ Ստեղծված իրավիճակում հայ ժողովրդի համար այլընտրանք չկա, քան լինել միասնական եւ համախմբված։ Այս օրերին մեզնից յուրաքանչյուրը, հատկապես քաղաքական գործիչները եւ պետական պաշտոնյաները, պետք է դրսևորեն բարձր պատասխանատվություն եւ զսպվածություն, ջանքերը կենտրոնացնելով բացառապես ստեղծված ճգնաժամը հաղթարելու ուղիներ փնտրելու վրա։ Այս իրավիճակում ուզում եմ դիմել իրավապահ մարմիններին։ Դուք այսօր շատ մեծ պատասխանատվություն ունեք նախ եւ առաջ մեր երկրում ապահովելու կարգ ու կանոն, լինել ամուր վճռական, բայց միևնույն ժամանակ յուրաքանչյուր անգամ, յուրաքանչյուր առիթով, հիշելով, որ ձեր դիմաց ձեր քույրն է կամ եղբայրը, որևէ շեղում, օրենքի եւ օրինականության որևէ խախտում անընդունելի է եւ աններելի։ Կոչ եմ անում ձեզ պահպանել ու պաշտպանել օրենքը եւ օրինականությունը։ Սիրելի հայրենակիցներ, հանդիպումների եւ խորհրդակցությունների արդյունքում ձևավորված իմ դիտարկումները հետեւյալն են։ Հաշվի առնելով,
ստեղծված իրավիճակը եւ այն արժանապատվորեն հաղթարելու հրամայականը ականջալուր լինելով հանրային պահանջին ականայտ է որ երկիրը ցնցումներից զերծ պահելու համար ի վերջո անխուսափելի է լինելու ազգային ժողովի արտահերտ ընտրությունները այս համատեքստում իմ կարծիքով միակ պատասխանատու մոտեցումը կարող է լինել կառավարության եւ իշխող քաղաքական ուժի կողմից սեփական ներուժի օբյեկտիվ գնահատականը եւ սերմ ժամկետում ճանապարհային քարտեզ ներկայացնելը որով կնախատեսվեն համապատասխան համանդրական գործընթացների նախաձեռնման ժամկետները որոնց արդյունքում հնարավոր կդառնա իրականացնել ազգային ժողովի արտահերտ ընտրությունները իսկ մինչ այդ կառավարումը կանձնվի բարձր որակավորում ունեցող ազգային համաձայնության կառավարության Հայաստանի Հանրապետության Արցախի Հանրապետության ու աշխարհի տարբեր երկրներում բնակվող ողջ հայ ժողովրդի համար այս դժվարին օրերին ճգնաժամը հաղթահարելուն ուղված իմ վերոհիշյալ դիտարկումները բխում են բացառապես համապետական եւ համազգային շահերից հուսով եմ որ քաղաքական բոլոր ուժերը կգիտակցեն պահի պատասխանատվությունը եւ արժանապատվորեն կիրականացնեն պատմական առաքելության իրենց մասը ուզում եմ հիշեցնել որ այսօր հայաստանին հետևում են թե մեր բարեկամները եւ թե մեր ճշնամիները Մենք ուրիշ պարտականություն չունենք բացի մեր երկիրը հզորացնել։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք բացի ժողովրդին համախմբելը, դուրս շտալով հասարակության պարակտման վտանգ պարունակող որևէ խոսքի կամ քայլի։ Միայն միասնականությամբ մենք կարողանանք պարտության բեռի տակ ճկված վիճակից ուղղել մեր մեջքը եւ թե մեզ, թե ապագա սերունդերին ու համաշխարհային հանրությանը ներկայանալ որպես զավակներն այն ժողովրդի, որին հաղթելն անհնարին է։ Վստահ եմ, որ հայ ժողովուրդը պատվով եւ հաղթական դուրս կգա ստեղծված դժվարին իրավիճակից։ Աստված պահապան բոլորիս։